Այսպես մենք հիմա կապ կհաստատենք խոհանոցային բաժնի հետ, մանե, բայց ես մտածում եմ, որ այսօր առաջիկա րոպեների ընթացքում ոչ միայն առաջարկելու ենք հետաքրքիր բաղադրատոմս մեր հեռուստադիտողին եւ մեզ, այլ նաեւ կարեւոր ու մասնագիտական պատասխաններ կլսենք հետաքրքիր հարցերի շուրջ։ Այո, որովհետեւ այսօր մեր խոհանոցային հատվածում սննդաբան է մասնագիտությամբ եւ Գայանե Հովհաննիսյանն է, որ կկիսվի իր գաղտնիքներով։ Բարի լույս, Գայանե։ Բարի լույս, բարի լույս։ Գայանե, շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք, որ առավոտը սկսում եք մեզ հետ եւ ձեր շատ խիտ գրաֆիկում գտել եք ժամանակ առավոտյան մեր տաղավարից պատրաստելու համեղ եւ շատ հետաքրքիր բաղադրատոմս։ Ես եմ շնորհակալ ինձ հյուրընկալելու համար, այսօր իրոք շատ սիրուն բաղադրատոմս եմ որոշել ձեզ ներկայացնել։ Հուսով եմ դուր կգա։ Մենք գույները արդեն հավանում ենք, բայց նաեւ պատմենք ինչ ենք պատրաստելու։ Մենք պատրաստելու ենք նախուտեստ նրբաբլիթներով, բայց նրբաբլիթները սպանախով ենք պատրաստել, ավելի հաճելի երանգ ստանալու համար։ Ու երևի գույնն է, որ ամենագեղեցիկն է այս բաղադրատոմսի մեջ։ Վստահաբար կանաչ գույնը սիրելի է շատ շատերին, գոնե 10-ից 8-ին կանաչը սիրելի է, դա եզակի գույներից մեկն է վստահաբար, որ բոլորը սիրում են, իսկ նրբաբլիթի թերթիկները, որ սպանախով են պատրաստված, նաև ունեն համային առանձնահատկություն, չէ՞, դա այո, շատ միշտ ասում են, դե կարելի է գունանյութ խառնել, բայց արդարության համար ասեմ, որ սպանախի անգամ շատ քիչ չափաբաժինը շատ լավ համա տալիս նրբաբլիթներին, որ փորձեք կհամոզվեք։ Հենալի է։ Գայանե, ինչ կպատրաստեք եւ ընթացքում նաեւ կներկայացնեք, թե ինչ բաղադրիչներ ենք օգտագործելու այս նախուտեստի համար։ Մի քիչ հետ գնանք հասկանալու, թե սննդաբանությունը որպես մասնագիտություն երբ եւ ինչու սկսեց ձեզ համար հետաքրքիր դառնալ, ինչու սկսեցիք ուսումնասիրել այս ոլորտը եւ առաջինը ինչ փորձարկումներ արեցիք ինքներդ ձեզ հետ։ Սննդաբանությունը սկսել եմ ուսումնասիրել 20 թվականին, ես սովորում էի առողջապահական իրավունք բաժնում եւ գործող իրավաբան եմ նաեւ, իմ դասախոսներից մեկը հենց բժշկական համալսարանին ասեց, որ Գայանե ջան, տեսնում եմ դու ունես ավելքաշի հետ կապված խնդիր, ինձ որ լսես, սովորես նաեւ միջազգային սննդաբանության դպրոցում, համ դու կհասկանաս ինչպես սնվել, համ էլ շատ լավ գիտելիք կստանաս ու կլինես առաջին իրավաբան սննդաբանի, դե բլոգս հենց այդպես էլ գրեցի, ինչև օրս կոչվում է իրավաբան սննդաբան, շատ ցնցակասական ռեակցիաներ են լինում։ Առաջին արդյունքը, հա, բլոգս երբ բացեցի, դեռևս 115 կիլոգրամից 75 էի հարել։ Առաջի հարցը դա էր, բա լինում է սննդաբան ավել քաշով, շատ էի նեղվում, չեմ ստի, բայց բլոգի շնորհիվ մոտիվացիաս չկոտրվեց, մոտիվացիաս պահպանվեց ու նաև ինձ սկսեցին սիրել որպես սննդաբան։ Իսկ ով օգնեց այդ ընթացքում, որպեսզի հաղթահարեք բոլոր այն կոմպլեքսները, որոնք առաջանում էին ոչ թե ավելորդ քաշ ունենալու, այլ հասարակության եւ այդ հոլովակները, նկարները դիտող մարդկանց արձագանքից։ Ես միշտ ասում եմ, որ առանց ամուսնուս աջակցության ես երբեք բլոգ չէի ունենա, որովհետև հիշում եմ, որ մոտեցա ամուսնուս, ասեցի, արգիտես ուզում եմ բլոգում պատմեմ, բայց վախենում եմ, որովհետև եւ տանը կասեն Գայանեի հետ մի բան այն չի, մարդը իրավաբան է, սկսել է բլոգ վարել եւ ասեցի ամեն դեպքում, չգիտեմ, եթե դու ասես չէ, չեմ անի, ամուսինս ասեց չէ, գա իհարկե, արա համ էլ պատկերացնում ես ինչքան մարդ է սպասում, որ դու կիսվես քո արդյունքով ու ինչքան մարդ կարող է ուզենա նաեւ ինքը սովորի սննդաբանություն, բայց չգիտի ինչ ճանապարհով։ Առաջինը դա էր եւ երկրորդը իհարկե ամեն հնարավոր դեպքում ասում եմ, որ ցանկացած հաջողություն, ինչ տեսակի լինի, համագործակցություն լինի, չգիտեմ, մրցանակաբաշխություն լինի, ասում դա իմ հետևորդների շատ մեծ շնորհն է, որովհետեւ իրենք ինձ այնքան լավ բաներ են գրում, այնքան լավ դրական խոսքեր, որ ես շատ մոտիվացվում եմ դրանից։ Սա ապացուցում է, որ մենք յուրաքանչյուր բան կարող ենք համատեղել, մեկտեղել, եթե երկու կողմերը գալիս են իրար լրացնելու, հայտնվում են ճիշտ պահին, ճիշտ ժամանակին եւ մենք կարողանում ենք դա մատուցել նաեւ ճիշտ ձևով, գտնել ձևը մատուցելու, սա կարծում եմ կրկին կարևոր քայլերից մեկն է։ Այս հատվածի սկզբում մենք նշեցինք, որ թերթիկները սպանախով են պատրաստված։ Մի քանի տարի առաջ, երբ ասում ենք սպանախ, միանգամից պատկերացնում ենք այսպես մարտ ամիսը մինչև ապրիլի վերջ, որովհետև գարունն էր դա իր ձևով խորհրդանշում եւ գարնանային սեղանները լի էին այսպես կանաչեղենով։ Բայց հիմա մի ամբողջ տարի գրեթե ամենուր մեզ առաջարկվում է սպանախով հետաքրքիր աղցաններ, նախուտեստներ եւ ինչու ոչ նաեւ տաք ուտեստներ սպանախով պատրաստված։
Կարևոր է առհասարակ ունենալ կանաչեղենի ստաբիլ օգտագործում ամբողջ տարվա ընթացքում։ Միանշանակ, ես ասում եմ հնարավորության դեպքում ցանկացած սննդընդունման ժամանակ պետք է մենք ունենանք կանաչին, բջջանյութ առհասարակ, ինչու, որովհետև կա դրա հնարավորություն։ Իհարկե ես սեզոնային սնվելու շատ կողմնակից եմ, որ յուրաքանչյուր սեզոն ունի իր մթերքը, բայց կանաչին բնականաբար ցանկալի է օգտագործել հնարավորության դեպքում մաքսիմալ շատ քանակի։ Նախ մարսողությունն է լավացնում, երկրորդը հագեցվածության զգացողությունն է շատ ավելի երկարատև պահպանվում։ Մենք որ փուլում ենք հիմա, նրբաբլիթները այսպես հետաքրքիր փաթաթում են։ Ռոլերի են վերածվում։ Այո, ռոլերի ենք վերածում, նրբաբլիթները իդեպ մի փոքր գաղտնիք ասեմ, որովհետև շատ են հարցնում, ոնց է ստացվում, որ այսքան վառ է լինում գույնը։ Միակ գաղտնիքը, որ սպանախը նախապես թրջում ենք 1 րոպե եռման ջրի մեջ, այնուհետև կտրուկ սառը ջրով ենք լվանում, նոր հարում ենք։ Եթե մենք չենք այսպես պարզաջրում սառը ջրով, սպանախը շատ ավելի թույլ երանգ է ունենում, մի քիչ խավար, խամրած։ Դրա համար այս գաղտնիքը պարտադիր է, ես հոլովակի ներքևում միշտ գրում եմ, դրա համար ցանկացա նաև այսպես ասել, որ երանգը շատ կարևոր է, ու նաև նրբաբլիթները փաթաթելուց, տեսեք, այստեղ փաթաթել եմ երկու կողմով, մեկը ստացվել է մի փոքր խավար, մյուսը ավելի վառ, կարևորը որ այդ զանգվածը տարածենք խավար կողմի վրա, որպեսզի այս վառ գույնը մնա արտաքին հատվածում։ Այո։ Սա արդեն գրագետ ու ճիշտ մատուցման համար է շատ կարևոր։ Եվ փոքրիկ գաղտնիքներ են, որոնք իհարկե օգնում են խոհանոցում ավելի գեղեցիկ մատուցել մեր համեղ պատրաստած ուտեստները։ Իսկ մեզ մոտ ընդամենը 28 օր եւ գալիս է ամանորը, որպես սննդաբան ինչ լավ ու բարի դրական խորհուրդներ կտաք, որպեսզի Կամ ինչը կարգել եք։ Կամ ինչը կարգել եք, այո, ինչ չի կարելի առհասարակ, որովհետեւ քանի դեռ մեր տաղավարում եք, օգտագործենք այդ առիթը եւ մասնագիտական կարևոր պատասխաններ լսենք ձեզնից։ Հիշում եմ մեկ անգամ էլի ամանորից առաջ ձեզ մոտ հյուր եմ եղել, էլի այդ հարց ունենք ու կրկին հիշեցի իմ շատ լավ բժիշկ բարեկամիս խորհուրդը, ով գաստրոենտերոլոգ է եւ ասեց Գայանե, գիտես, որ Հայաստանի պես շատ կանչեր ամանորյա գիշերը մենք երբեք չենք ունենում ու դա հենց նրա արդյունքում է, որ սնունդը խառնում են, այսինքն ուտում են ձկնամթերք, հետո մսամթերք, հետո ընդեղեն, հետո մրգեղեն, վերջում քաղցր ու մեր ստամոքսը ուղղակի չի հասցնում դա յուրացնել, մարսել եւ իմ ամենաառաջնային խորհուրդը նաեւ որպես սննդաբան, եթե մենք ուզում ենք օգտվել սեղանից, այո, կարելի է, բայց օրվա սկիզբ որոշում ենք, թե կոնկրետ որ տեսակի սննդից ենք օգտվելու, այսինքն եթե սկսում ենք մսամթերքից, ապա օգտվում ենք մսամթերքից, եթե օգտվում ենք ձկնամթերքից, ապա օգտվում ենք միայն այդ օրը ձկնամթերքից ու այդպիսով շատ կօգնենք մեր մարսողական համակարգին։ Չգիտեմ, գուցե սխալվում եմ, բայց շատ հաճախ լսում ենք, որ մսամթերքի հետ պետք է եւ պարտադիր պայմաններից մեկն էլ այն է, որ օգտագործենք կանաչեղեն, դա կլինի բացառապես աղցանների տեսքով հագեցված իհարկե հիմնական բաղադրիչը կանաչեղենով, կամ առհասարակ համեմ, սամիտ ու մնացյալ այն կանաչիները, որոնք կան, համատեղելի են եւ օգտակար է մսի այդ կանաչեղենի օգտագործումը, թե ոչ։ Իհարկե, շատ ցանկալի է, առհասարակ առողջ ապսեի կանոնը ինչի ասում, 50%-ը մենք վերցնում ենք բջջանյութ, այսինքն բանջարեղեն դա լինի կանաչի, այսինքն ըստ նախասիրության, վերցնում ենք 25%-ը մսամթերք կամ սպիտակուց, եթե օրինակ մարդկա բուսակեր է, եւ վերցնում ենք մյուսը ածխաջուր, դա արդեն ըստ նախասիրության, ով ինչպես ցանկանում է, բայց այո, մսամթերքի, ձկնամթերքի հետ ամենալավ համատեղելի իհարկե հավելումը դա կանաչին կարող է լինել։ Իհարկե, այստեղ նաև կարծում եմ պարտադիր է նշել, քանի որ մեր օրերում չնայած նրան, որ անկախ եղանակից, անկախ օրվա տրամադրությունից ամեն ինչ կարելի է խանութներում գտնել, պետք է հետևել այդ կանոններին եւ ձեռք բերել այն միրգն ու բանջարեղենը, որը գուցե վիզուալ այնքան էլ գեղեցիկ չէ, որքան շատ արհեստական նյութերով հարուստ բանջարեղենն ու միրգը, բայց ավելի առողջարար են եւ ավելի օգտակար են, քան տարատեսակ հավելանյութերով պատրաստված, ստեղծված եւ մեր սեղանին հասածները։ Սա շատ կարևոր թեմա է, որի շուրջ մենք երբեմն շատ կարևոր անդրադարձ անում ենք, իրականում այո, պետք է հետևել։ Վերջին քայլերն ենք անում ավելի գեղեցկացնելու եւ համեղ դարձնելու մեր նախուտեստը։ Տեսեք ինչ ախորժելի է իսկապես նախ գունային համադրությամբ։ Այո, իր շատ ձևով։ գեղեցիկ։
կարծես Եվ լուսանկար։ գույներն են ավելանում, եւ իհարկե համերը ու առողջարար հատկությունները, որովհետեւ ահա, հիմա կիմանանք, թե ինչով են այս նախուտեստը հարստացնում ձկնկիթի օգտագործումը։ Սպիտակուցով, ես միշտ ասում եմ այն մարդիկ, ովքեր սիրում են ձկնամթերք, ամենա երջանիկներից են, որովհետև սպիտակուցի պակաս, օմեգա 3-ի պակաս իրենք չեն ունենում, անգամ էլ դրական, հա խոլեստերին, ինչպես ասում են, միշտ շատ հեշտ է լրացվում ձկնամթերքի շնորհիվ։ Մի կարևոր թեմա էլ կա, որ չգիտեմ իսկապես միֆ է թե իրականություն, մենք շատ հաճախ տեսնում ենք, որ ձկնկիթը մատուցվում է կարագով։ Արդյոք օմեգա 3-ի եւ սպիտակուցային մասսայի յուրացումը օրգանիզմում շատ ավելի գրագետ է լինում որևէ ճարպային զանգվածի հետ, այս դեպքում կարագի առկայությամբ։ Դա իրականության համապատասխան։ Միանշանակ, ինչպես նաև վիտամին D-ն, որը որ ցանկալի է ընդունել եւս յուղային, այսինքն մաքուր կարագի ցանկացած տեսակի առողջ յուղային սննդի հետ, որպեսզի ավելի լավ յուրացումը լինի։ Հիշում եք, չէ՞ սիրելի հեռուստադիտողներ, բոլոր կարևոր պատասխանները, որոնք տալիս է մեր սննդաբան հյուրը, այո։ Կարծես պատրաստ է, հա։ Վերջ պատրաստ է։ Եվ վերջում կիսվիր մեզ հետ խնդրում եմ բաղադրատոմսը որտեղ ես փորձել կամ ծանոթացել բաղադրատոմսի հետ։ Իմ բոլոր բաղադրատոմսերի հեղինակը իմ մայրիկն է, անգամ երբ նրբաբլիթները պետքա պատրաստվեր, քանի որ այսպիսի հա գույնով չեն վաճառում, շատ հոգնած երեք ասում մամ, կսարքես ասեց, հա, ու մամաս պատրաստեց, ես այսօր մատուցում եմ, բայց բոլոր բաղադրատոմսերը միշտ ինքն է սովորեցնում։ Իսկ անուն ունի, դա էր հարցը։ Չէ, ուզում եի, լավ, պատասխանենք, անուն ունի։ Անուն ցավոք չենք մտածել։ Հիմա կարող ենք որոշել անունը, ինչ-որ մի տարբերակ, որոշենք տաղավարում եւ ուզում եի նաեւ ես էլ հարցնել, արդյոք ձեր բլոգում կգտնենք այս բաղադրատոմսը, ձեր մյուս բաղադրատոմսերի կողքին, որովհետեւ գուցե մեր հեռուստադիտողները որոշեն պատրաստել նրբաբլիթները տանը, մնացածը արդեն գիտեն թե ինչպես այս տեսանյութից։ Այո, հենց այս բաղադրատոմսը 2 օր առաջ եմ հրապարակել, այո, արդեն կա մանրամասն գրված բաղադրիչներով եւ քանակներով։ Հիանալի է։ Ըստ իս մեր թիմը դեմ չի լինի, որ այս աղցանը անվանենք առավոտ լուսո, թող ինքը լինի այդ աղցանը։ Գայանեն պետք է համաձայնի տես։ Աղցանը կոչվի առավոտ լուսո, առավոտյան լավ էներգիա եւ տրամադրություն փոխանցելու համար բոլորին։ Շնորհակալություն Սննդաբան Գայանե Հովհաննիսյանին, նա մեզ հետ առաջարկեց համեղ ու օգտակար բաղադրատոմս։ Հիմա վայելենք երաժշտական ռիթմերը, գուցե մենք էլ գնանք եւ փորձենք, ինչու ոչ։